Արտահերթ նիստի սկզբին պատգամավորները 1 րոպե լրությամբ հոտնկայս հարգեցին սահմանին զոհված 4 զինծառայողի հիշատակը։ Հավերժ Փարքերոսյան։ Կորոնավիրուսի պատճառով խորհրդարանի աշխատանքը չխաթարելու նպատակով նոր նախագիծ է ներկայացրել Իմ քայլը։ Պատգամավորները պետք է կարողանան գրավոր կարգով քվեարկել ոչ միայն գործողումների ընթացքում, այլև ժամանակավոր անաշխատունակության դեպքում, այսինքն հիվանդ լինելու ժամանակ։ Արարատ Միրզոյանը կարծում է, նախագիծը հստակեցման կարիք ունի։ Ես կարծում եմ, որ պետք չի այդպիսի ընդհանական մոտեցում ցուցաբերել, դա հղի է տարբեր հնարավոր հետևանքներով, անկախ գնահատականներից, և պետք է կենտրոնանալ բացառապես կորոնավիրուսի համաճարակի համար, կորոնավիրուսով վարակված պատգամավորների քվեարկության վրա։ Խնդիրը դրվեց ընդհանուր լուծել հարցը, երբ որ ազգային ժողովի պատգամավորը ի վիճակի չէ, այսինքն առողջական խնդիրներով պայմանավորված, ի վիճակի չէ ներկայանալ աշխատանքի։ Լուսավոր Հայաստանը սկզբունքորեն դեմ է ծրարով քվեարկելուն։ Մարուկյանն ասում է, Իմ քայլը այս նախագծով ռումբ է դնում իշխանության տակ։ Այս դալիճում կարա մի ժամից, օրինակ, երկրի ղեկավար փոխվի։ Այս դալիճում։ Այդ ո՞նց եք պատկերացնում, պատգամավոր ինչ տեսնեք, տանը ինչ իմանանք, զենք են դրել գլխին, ինչ են պահել գլխին, ինչ աստորագրել, չտեսնենք այդ մարդուն, չգա խոսա, այդ դուք ձեր տակ ռումբ եք դնում։ Սա աբսուրդ բան է, վերցրեք հետ տարեք։ Շաքե Իսայանի խոսքով հեղինակը պետք է հստակեցներ, որ նախագիծը վերաբերում է կորոնավիրուսին, այնինչ հիմնավորման մեջ հստակ ձևակերպում չկա։ Մենք գտնում ենք, որ նախագիծը հակասում է նաև աշխատանքային օրենսգրքի, ժամանակավոր աշխատունակության և մայրության նպաստների մասին ՀՀ օրենքի մի շարք դրույթների, և եթե շատ անկեղծ լինենք, այսպես ամփոփելով ամեն ինչ, կարծում ենք, որ այս նախագծի օգտատերերը բնավ ընդդիմության պատգամավորները չեն, այլ ճիշտ հակառակը։ Կարծում եմ, քաղաքական գործընթացներին հետևող ցանկացած անձի համար այս ամենը ակնհայտ է։ Խոսքը վերաբերելու է արտակարգ դրության ժամանակ մեկուսացման ցուցում ստացած պատգամավորներին։ Քննարկման ավարտին հստակություն մտցրեց Վլադիմիր Վարդանյանը. կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովում առկա է թափուր պաշտոն։ Իշխանական խմբակցությունը հաջորդ նախագծով առաջարկում է հանձնաժողովի անդամի թափուր պաշտոնում կոնսենսուսով տեկնածուի առաջադրման իրավունքը վերցնել խմբակցություններից և տալ ազգային ժողովի նախագահին։ Հանձնաժողովի նախագահ պարոն Վլադիմիր Վարդանյանի կողմից հնչեցվեց առաջարկ, որպիսի կիրառվի հետևյալ մոդելը. ոչ թե մենք անմիջապես այս օրենքի ընդունմամբ հենց այն ուժի մեջ մտնի ազգային ժողովի նախագահը անդամին առաջադրի, այլ սահմանենք որոշակի ժամկետ, որում էլի հնարավորություն տանք ֆրակցիաներին կոնսենսուսով առաջադրում իրականացնել, որից հետո, եթե դա կրկին չի հաջողվի, ինչպես չի հաջողվի մինչ այժմ, նոր ազգային ժողովի նախագահ այդ անդամին ուրեմն առաջադրի։ Եթե հանձնաժողովը գործում է այնուամենայնիվ, այդպես չի, որ խաթարված է նրա գործնեությունը, ի՞նչ եք կարծում, չարժի, որ մենք գնանք այն ճանապարհով, որ այնուամենայնիվ այդ կոնսենսուսը գա, վրա հասնի, թող մի քիչ չարչարվեն, հետո դա դառնա ավանդույթ, որպեսզի անպայման կայանա։ Սա էլ մի յուրահատուկ, այսինքն քաղաքական մշակույթի երևի գործիք է, ինչ-որ մի ձև է, այսինքն մենք միանգամից ինչ ենք, չեմ ուզում ասեմ, հանձնվում, հետ դնում, հետ դարձանում։ Այս բերված նախագիծը պարզ է, որ հետընթաց է բոլոր այն ձեր հայտարարություններից, որը դուք միջև հիմա արել եք։ Դուք անհարմար չեք զգում այս նախագիծը բերելու և այսօր այստեղ քննարկելու համար։ Ոչ, Տիկին Սամսոնյան, չեմ զգում։ ԲՀԿ խմբակցության քարտուղարը կարծում է, նախագծով ոչ թե առաջընթաց, այլ հետընթաց քայլ է կատարվում, Լուսավոր Հայաստանն էլ այլ առաջարկ ունի։ Հետընթացը ինստիտուցիոնալ առումով, որովհետև խախտվում է ամենակարևոր սկզբունքը, այո, կոնսենսուսի, պարլամենտական աշխատանքի, մեր բոլորի այդ, գիտեք, ոչ թե պայմանավորվելու, այլ գալ որոշակի ընդհանուր ինչ-որ մի եզրույթների, ընդհանուր ինչ-որ մի որոշումների այդ մեխանիզմը։ Ես առաջարկում եմ օրենքի մեջ փոփոխություն անել, հենց այս նախագծի մեջ, վերացնել մրցույթային հանձնաժողովը և թույլ տալ ամեն ուժին, որը որ ներկայացել է տեկնացուի հրաժարականի պարագայում ներկայացնել նոր տեկնացու։ Հիմա դուք եկաք ավելի իմ կարծիքով հետամնաց, հետընթաց արձանագրող բան ասմեք, ինչ խորհուրդ, ինչ ԲԴԽ, ինչ կառավարություն ձերնա, Իմ քայլը բեր դու էլ ընտրի։ Արարատ Միրզոյանը նույնպես անդրադարձավ իրեն վերապահվող գործառույթին։ Ես չեմ համարում սա լավ լուծում։ Այդուհանդերձ ես համարում եմ սա լուծում։ Մեկ այլ նախագծով նախատեսվում է սահմանել արտակարգ իրավիճակներում առողջապահության ոլորտի գործունեության պլաններ։
Միքայել Մելքումյանի համար անհասկանալի է, թե դրա ռեսուրսը որտեղից է հայթայթվելու։ Շուղի բյուջետային ծրագիր կառավարությունը իրավունք չունի կազմի։ Սա համարյա ոնց որ ժամանակին եղել են պլաններ, ասենք սոցիալ-տնտեսական զարգացման, դա եղել է ամբողջական, հիմա ճյուղային է, ասինքն ոնց ենք մենք կառավարությանը իրավունք վերապահում, որ բյուջեին բնորոշ բյուջետային ծրագրեր թեպես արտակարգ իրավիճակում ինքը որոշի, առանց ռեսուրսը ցույց տալու, առանց, չգիտեմ, իր նպատակների իրագործումից բխող հարկային եւ այլ հետևանքներ։ Առողջապահական պլանները կազմվելու են հնգամյա ժամկետով։ Իզաբելա Հովանեսյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։